Այժմ անցնում ենք հարց համար 29-ի, քննարկմանը Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություն և լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11 որոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արաքսիա Սվաճյան, համեցեք տիկին Սվաճյան. Շնորհակալություն։ Մեծ արգո պարոն Վարչայթ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսվում է կառավարության 300 դպրոցին հարմանկապարտեզ ծրագրի շրջանակում կառուցվող 2023 թվականին ավարտվող դպրոցների համար գույքի ձեռքբերման նպատակով Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության 2023 թվականի պետական բյուջեով հատկացված միջոցների միջև կատարել վերաբաշխում 279.945.000 դրամ գումարի շրջանակում։ Նախագծով նախատեսվող հատկացումները ուղղվելու են 14 դպրոցի գույքով ապահովման ծրագրին։ 2022 թվականին ՀՀ պետական բյուջեի միջոցների հաշվին թվով 6 մոդուլային դպրոցների, Տեղցուտի Արգինայի, Ջրառատի, Եղեգիսի միջնակ դպրոցներին և Հագվու և Կատնախբյուրի հիմնական դպրոցներին հատկացվել գույք։ ԿԳՄՍ նախարարության կողմից իրականացվել է նշված մոդուլային դպրոցների գույքի լրացուցիչ գույքագրում, պակասող գույքի մասին, որի տրամադրման համար անհրաժեշտ է հատկացնել 66.103.000 դրամ։ Սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում մինչև տարեվերջ նախատեսվում է 7 դպրոցի կառուցման ավարտ, Երևանի 6, 18, 111, 116, 122 հիմնական դպրոցների և Արագածոտնի մարզի Օհանավանի միջնակարգ դպրոցի, ինչպես նաև Արմավիրի մարզի Պտղունքի միջնակարգ դպրոցների ավարտն է։ Նշված դպրոցների գույքի մի մասը ձեռք է բերվել 2022 թվականին, մյուս մասը գույքագրվել է կրկին նախարարության կողմից, որի տրամադրման համար անհրաժեշտ է հատկացնել 141.148.000 դրամ։ Մինչև տարեվերջ կառուցման ավարտի գույքով կապահովի նաև մասի թիվ 5 ավագ դպրոցը, որի շինարարությունը մեկնարկել 2021-ին, այս դպրոցի գույքի ձևերման համար անհրաժեշտ է հատկացնել 28.169.000 դրամ։ Նախագծով 42.000.000 դրամ գումար է հատկացվում նաև ՀՀ Գեղարքունիքի մարզպետի աշակազմին, թվով 96 դպրոցի գույքի ձեռքբերման նպատակով։ Հարգելի պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ փակիչ կանրադառնամ նաև չզեկուցվող հարցերի ցանկում հաստատված մեկ այլ որոշման, որը կրկին նույն գործընթացի ապահովման է։ Ուղված խոսքը գնում է 2021-22 թվականներին կառուցված կամ հիմնանորոգված դպրոցների գույքի ապահովման մասին, որի համար անհրաժեշտ է բյուջեով ծրագրերի իրականացման հատկացված միջոցների միջև կրկին կատարել վերաբաշխում 248.546.000 դրամ գումարի շրջանակում։ Քանի որ կառավարության 300 դպրոցին հարմանկապարտեզ ծրագրում ընդգրկված հաստատությունների համար հստակ սկզբունք է սահմանված, որ գույքով ամբողջական համարում իրականացվի մինչ շահագործման հանձնելը, մեր կողմից գույքագրվել են 2021-22 թվականներին ավարտված թվով 10 դպրոցների գույքի կարիքները։ Այս դպրոցները գույքը հիմնականում ստացել են 22 թվականին, սակայն գույքագրումը ցույց տվեց, որ իրենք լրացուցիչ գույքի ստացման կարիք ունեն։ Սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակում 2 դպրոցի, Երևանի թիվ 95 միջնակարգ և Եղեգնաձորի թիվ 1 հիմնական դպրոցների գույքի ձեռքբերման նպատակով նախատեսվում է 59.508.000 դրամ հատկացնել։ Կրթության բարելավում ծրագրի շրջանակում հիմնանորոգված 5 դպրոցների, Գյումրու ակադեմիական վարժարանի և Երևանի թիվ 42, Սիսիանի, Գորիսի և Արտիկի թիվ 3 ավագ դպրոցների գույքի ձեռքբերման համար անհրաժեշտ է տրամադրել 95.361.000 դրամ։ 2021-22 թվականներին հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել նաև Գեղարքունիքի մարզի Զոլաքարի թիվ 2 և Գյումրու թիվ 27 միջնակարգ դպրոցներում, ինչպես նաև Ալավերդու ավագ դպրոցում, այս դպրոցների գույքի ապահովման նպատակով ևս անհրաժեշտ է հատկացնել 78.648.000 դրամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Սվաճյան, այստեղ հարցը հետևյալն է, այդ բոլոր գույքի մասով մենք արդեն մրցույթ հայտարարել ենք, հաղթող ունենք, մատակարարումներ նավում են, գումարը պետք է տանք, թե նո մրցույթ պետք է հայտարարել։ Մրցույթները պայմանով բոլորը հայտարարված են եղել, գործընթացում են, պայմանագրերը կամ կնքվում են, այսինքն մինչև տարեվերջ հասնելու ենք անում։ Այսինքն որ մենք տարեվերջ երեխեքին խոստացել ենք, որ գույքը կհասնի, այդ խոստումը կկատարենք։
Շատ լավ, հարգել գործընկերներ, դպրոցների թեմային անդրադառնալով, ես ուզում եմ հետևյալ դիտարկում անել. Իհարկե, մենք նախկինում էլ ասել եմ, որ մենք նաև այդ ընթացքում շատ մենք էլ ենք սովորում, թե ինչպես է պետք այդ ծրագրերը իրականացնել, եւ նաեւ ես պատճառը, որ ես հարկ եմ համարում բոլոր նորակառույց դպրոցները անձամբ այցելել, որովհետեւ տեղում շատ բան այլ կերպ է երևում եւ նաեւ առաջարկներ են իհայտ գալիս։ Տեսեք, այնպիսի բաներ են տեղի ունենում, որ մենք տենց թղթի վրա չենք նկատում։ Ասենք, օրինակ, մեր մոդուլային դպրոցներում շատ լավ մի նորամուծություն կա մարզադահլիճներին կից, մենք ունենք լոգարան եւ ցնող, որը նորմալ է, որ երեխեքը ֆիզկուլտուրայի դասից հետո ցնցող ընդունեն, նոր գնան վերադառնան իրենց դասերին, բայց դպրոցում այդտեղ դահլիճին կից դնում ենք մի ցնցող հարցածակում, այդ երեխեքը ֆիզկուլտուրայի դասից հետո ինչքան ժամանակ պետք է ծախսեն ցնցող ընդունելու եւ վերադառնալու համար, եւ այսինքն հասկանալի է, որ տենց այնքան լավ չի ստացվի։ Իհարկե, ես արդեն հանձնարարել եմ, որ հետագա նախագծերում կամ որտեղ որ հնարավոր է փոփոխություն անել, այդ փոփոխությունները անել։ Ու գույքի հետ կապված թեմաներին տասնյակ անգամ անդրադարձել եմ, բայց էլի պետքա խնդրեմ մեր եւ նաեւ նախարարությանը վերահսկել այդ մեր կապվածությունը բանի հետ, այդ հին գույքի հետ, այդ ընդհանրապես հատուկ հետազոտության անհրաժեշտություն ունեցող թեմա է։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, ընդ որում պիտի խնդրեմ, որ մեր հարգելի դպրոցների տնօրենները եւ այլն հին գույքերը, ես ընդ որում այստեղ չեմ բացարձակացնում, որովհետև վերջերս Երևանում այցելած մի դպրոց ուղղակի համակարգչային կաբինետ տեղափոխել են, մի օրը ստանան, այդ նորմալ եմ համարում, բայց երբեմն այնպիսի սիմվոլիկ ազդեցության գույքեր են տեղափոխվում եւ տեղադրվում շքամուտքերում եւ այլն եւ այլն, ասենք 79 թվի արտադրության բասկաթորը տանել դնել բանի նորակառույց դպրոցի շքամուտքում, ես դա միևնույնն է չեմ հասկանում, պետք է շատ դադարի լինել, բայց վերջին այցերից հետո ես պան Ղուլարյան, պան Սամուսյան խոսել ենք այդ թեմայով, հետեւյալ դիտարկումը ես ունեմ, որի վերաբերյալ էլի մի քիչ մասնագիտական քննարկում պետք է տեղ ունենա։ Մենք ինչ ենք արել, մենք բոլոր դպրոցներում ունենք հանդիսության դահլիճներ, միջոցառումների դահլիճներ, որը նորմալ է, լավ է։ Մյուս կողմից մենք ունենք ֆիզկուլտուրայի դահլիճներ, որտեղ ընդհանրապես բանի համար, այսպես ասած, հանդիսատես չասեմ, բայց ենթադրենք երկու դասարան իրար հետ մրցում են, կամ երկու դասարանի թիմ, ենթադրում եմ, որ դասարանները կարող է լինեն աշակերտներ, որոնք ուզում են նայել ուղղակի այդ խաղը, տեղ չկա այդ դահլիճներում, որովհետև նստելու տեղ չկա, կանգնելու տեղ էլ չկա, եւ սա խնդիր է։ Ես վերջին այցելությունից հետո մտածեցի մի հետեւյալի մասին, եւ ինչքան գիտեմ, աշխարհում ընդունված բան է, ինչի չենք կոմբինացնում եւ սպորտի ֆիզկուլտուրայի դահլիճները նախատեսում այնպես, որ մենք առանձին հանդիսությունների սրահ եւ առանձին ֆիզկուլտուրայի դահլիճ չունենանք, որտեղ կարող ենք այնտեղի նստատեղերը բերել, տեղ արել այդտեղ, իհարկե որոշակի ճարտարապետական նրբություններով, որ եթե ֆիզկուլտի ժամին ֆիզկուլտ անեն, հանդիսությունների նիստեր կամ հանդիսություններ անելու ժամանակ այդ հանդիսությունները անեն, եւ մենք տարածքի ավելի արդյունավետ օգտագործում կունենա։ Այստեղ միակ հարցը, որ ցակումա կարծում եմ, ընդ որում բեմ հավաքովի բեմեր ունենալու խնդիրը մեծ խնդիր չի, այստեղ միակ հարցը, որ ցակումա, այդ ակուստիկ հատկություններն է դալիճի, որպեսզի այդ ակուստիկ հատկությունները նույնպես, բայց դա իմ կարծիքով կառավարելի հարց է, իմ կարծիքով մեր նախագծերը ավելի կեժանանան, եւ շատ չէ, բայց որոշակի կեժանանան եւ կլինեն ավելի արդյունավետ։ Իհարկե, մենք հիմա process-ներ ունենք, որ չենք կարող հետ պտտել,
Բայց պարոն Ղուլարյան, իմ հանձնարարությունն է, որ նախագծման առաջադրանքի մեջ, այս տեխնիկական առաջադրանքի մեջ այս փոփոխությունը փորձեք անենք եւ հասկանանք դա ինչքանով է իրագործելի։ Գոնե ոչ մասնագիտական տպավորությամբ ան իրագործելության որևէ էլեմենտ չեմ տեսնում, բայց այստեղ էլ մեր ինստիտուցիոնալ կարգությունների բացերն է նկատվում, որ սա պետքա նախագծման փուլում է առաջարկներ արվեն։ Սա կառավարության նիստի կամ նախարարի կամ վարչապետի ասելու կամ նկատելու բան չի։ Այստեղ մենք շատ լուրջ խնդիրներ ենք ունեցել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ամբողջությամբ համաձայն եմ ձեր դիտարկումների հետ, դա պրակտիկայում նաև կիրառվող տարբերակ է, որ կոմբինացված դահլիճներ արվեն և առանձին մի փոքր նաև տարածք է առանձնացում, որտեղ նստարաններն են տեղավորվում տեղափոխման ժամանակ, եթե դա օգտագործվում է որպես ֆիզկուլտայի դահլիճ։ Ընդհանուր առմամբ անպայման առաջադրանքներում, առաջկա նախագծերում դրանք հաշվի կառնենք, բայց մենք հիմա նոր նախագծերում նաև նստատեղերի հարցն ենք փորձել լուծենք ֆիզկուլտուրայի դահլիճների համար, և նաև մեկ այլ խնդիր էլ կա, պարոն վարչապետ, որ նաև ձեր հանձնարարության համաձայն մենք դպրոցները իրենք համայնքային սի հավաքատեղի է դառնում, նաև կենտրոն է դառնում նաև, և այս առումով միգուցե նաև պետք է բոլոր դպրոցների պարագայում քննարկենք, և կարծում եմ հերթական քննարկման ժամանակ պարոն փողվարչապետին, պարոն Խաչատրյանին կխնդրենք հետ էլ կնայենք միասին, որտեղ անհրաժեշտ է և նա ունենալ, և նա, որպեսզի դա գյուղի նաև ծառայելու խնդիր է այստեղ առաջանում։ Այս պարագայում իհարկե մենք կաշխատենք և բազմակողմանի լուծումներ կառաջարկենք և կընտրենք համապատասխան տարբերակները։ Ընդունելի է ամբողջությամբ և դա շատ կիրառելի է։ Պարոն Ղուլարյան, ես էլ եմ ասում և նա լինի և նա, բայց մի տեղում, որպեսզի մենք լրացուցիչ նախագծերը չթանգացնենք, եթե մենք կունենանք հավաստիացում և կանխավարկած, որ երկու դահլիճները այնքան զբաղված են լինելու, որ խնդիրը առաջանալու, իհարկե ոչ մի հարց չկա, բայց այդտեղ էլ պետք է բանաձև դնենք բնակավայրի բնակչության թիվ, աշակերտների թիվ և այն, և այդպես շարունակ։ Եթե մոդուլային դպրոցի մասին է խոսքը, մոդուլային դպրոցում այդպիսի լուծում տալը, այո, մենք այսօր մոդուլային դպրոցներում բավականին լավ դահլիճ ունենք և բավականին լավ հանդիսությունների նիստերի կամ դահլիճ ունենք։ Մոդուլային դպրոցում ես չեմ տեսնում տրամադրություն, որ և նա ունենանք, և նա, ուղղակի պետք է կոմբինացնել և մի տեղում ունենալ, որովհետև կանխավարկած թե երկուս այնքան զբաղված կլինեն, որ մենք մյուսին հերթ չեն տա, շատ անիրատեսական է, եթե նույնիսկ մենք այդ դպրոցները նախատեսում իրանց 100% ծանրաբեռնվածությամբ աշխատեն, եթե նույնիսկ համայնքն էլ ներգրավի, ինքը համայնքն էլ ակտիվ լինի միջոցառումներ կազմակերպելու առումով։ Այդ առումով կարծում եմ, այո, պարոն Խաչատրյան, կդիտարկեք, այսինքն այստեղ մեզ բանաձևեր է պետք, եթե իրոք տեսնենք, որ այնքան ծանրաբեռնված է, այնքան բանուկ տեղում է, այնպիսի ծրագիր է դրած բովանդակային այնտեղ, որ այդ երկու դահլիճներն էլ պետք են և ծանրաբեռնվածություն իրենց ապահովելու, իհարկե ոչ մի խնդիր, բայց իմ ասածն է, որ այստեղ շատ կարևոր է նաև մեր ծախսերի օպտիմալացման մասին մտածել և նաև պահպանման ծախսերի օպտիմալացման մասին մտածել, որտեղ այդ տարածները հետո պետք է սպասարկել, ջեռուցել և այն, և այդպես շարունակ համեցեք։ Պարոն վարչապետ, այո, մեր մոդուլային դպրոցների համար հատկապես, որոնք 144 կամ 200-250 աշակերտի համար են, ենտեղ շատ տրամաբանական է նման, մոտպես էլ մենք կփորձենք անել, իսկ մեծ դպրոցները, երբ որ 800 և 600
300-ից 800-ից եւ 1000-ի ուրեմն մասին է խոսքը, այնտեղ նորմատիվով նույնիսկ 2 դահլիճ է անհրաժեշտություն առաջանում, դրանք էլ կքննարկենք, այսինքն մանրամասն նախագծային փուլում բարձում են պետք է քննարկումներ անցնենք եւ նորապատ դնենք մրցույթներին։ Շատ լավ, այնտեղ որ դե նորմատիվը 2 դահլիճ է, անենք 2 դահլիճ, ես չեմ ասում նորմատիվից պակաս անենք, բայց ասում եմ դահլիճի ֆունկցիոնալության մասին է պետք մտածել։ Էլի նույն, եթե համոզված են երկուսն է զուգահեռ ծանրաբեռնված են լինելու, ոչ մի խնդիր, բայց ֆիզկուլտուրայի դահլիճը անել եւ չնախատեսել գոնե մի 20-30 հոգու նստելու համար, դեղ այդ իմ կարծիքով այդքան տրամաբանական չի։ Մի ցավոք մենք այդ ուղղությամբ գնացել ենք ահագին, չենք կարող հետ պտտվել, բայց առաջիկը պետք է այդ հարցը լուծել այս տրամաբանության կոմբինացնելու տրամաբանությամբ։ Շատ լավ, այլ դիտարկումներ, հավատացեք մասամբ։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության չզեկուցվող հարցերից մեկով հավանություն տվեցինք Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև վարկային համաձայնագրի ստորագրմանը, որով 66 միլիոն և 100 000 եվրո կհատկացվի դպրոցաշինությանը։ Սա ուզում եմ հիշեցնել, որ մեր սեյսմիկ անվտանգության ծրագիրն է, որով նախատեսված է 46 դպրոց կառուցել, հիմնականում ընտրված են Հանրապետության ամենավատար վիճակում գտնվող և մեծ մասամբ խոշոր դպրոցները, դրանցից 16-ը կառուցված են, 19-ը կառուցման ընթացքում են, մյուսները նախագծման փուլերում են։ Ինչու է այս լրացուցիչ գումարի կարիքն առաջացել, որտեղ սկզբնական փուլում տպավորություն է եղել, որ այս դպրոցների մի մասը կարելի է հիմնանորոգել, ոչ թե նորը կառուցել, բայց ընթացած ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ արդյունավետ չի, և շենքերը այն վիճակում չեն, որ հնարավոր է հիմնանորոգել, բոլորի պարագայում բացի մեկից նոր շենք է կառուցվում, դրա համար լրացուցիչ ֆինանսավորման անհրաժեշտություն է առաջացել և աշխատանքները ֆինանսների նախարարությունն իրականացրել և համաձայնագրի կնքմանը հավանություն ենք տալիս։ Շատ լավ, լրացուցիչ ֆինանսավորման ֆինանսավորումը եւ առաջացել է եւ դեռ կառաջանա, այնպես որ մենք պետք է նախ այդ ծրագիրը ուղղությամբ ավարտենք եւ հետագա մտածենք, թե ինչքանով ենք հետաքրքրված նույն ծրագրի, նույն գործընկերների, միջազգային գործընկերների հետ աշխատելու առումով։ Շատ լավ, այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ոսկա հարց համար 29-ի մասին է, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի վրա կարգ սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։